Հարգելի գործընկերներ, սկսում ենք Ալաշկերտի գլխավոր մարզիչ Էդգար Թարոսյանի և Խարան Մամուլի ասուլիսը Ալաշկերտ Ուրարտու խաղից հետո։ Պարոն Թարոսյան, ձեր կարծիքը խաղի մասին հետո։ Շատ կազմակերպված ֆուտբոլ խաղաց թիմը, շատ մեծ ծավալի աշխատանք արեց։ Մենք ինչ պլանավորել էինք այս խաղին, ինչ ուզում էինք տեսնեինք, ինչ ուզում էինք անեինք դաշտում, ամենը ստացվեց։ Ունեինք լավ հակագրողներ, արեցինք գոլ, դե կարմիր քարտից հետո մի քիչ իջանք, իրանք ունեին պահեր, բայց ինձ թվում է տրամաբանական ոչ ոքի էր, բայց ուրախալին է, որ թիմը որերորդ խաղն է, արդեն լիդեր թիմերի դեմ լավ ֆուտբոլ է ցույց տալիս, կազմակերպված ֆուտբոլ է խաղում ու մենք ոչ ոքի ենք խաղում ու տխրում ենք, այսինքն մենք ամեն խաղին գնում ենք հաղթանակի հետևից։ Հարցնեմ Գևորգ Արարչյանի վերաբերյալ նախ ինչ ասեք նրա մարզավիճակի մասին, հաշվառված հանգամանքը, որն Ալաշկերտին միացել էր վատ մարզավիճակով եւ արդեն հիմնական կազմն անընդհատ խաղում ցնցեց ախեցից թե աչքեզից հանդեպ աշխատում են նաեւ պաշտպանություն նրա մարզավիճակը ինչպես գնահատեք։ Շատ լավ, ինքը բավականին լավ մարզավիճակում է, դուք եք դա տեսնում, ինքը բավականին օգտակար ֆուտբոլիստ է, այս ոճի համար հակագրոհի ինքը շատ օգտակար է, թիմին շատ մեծ օգուտ է տալիս, դա ցույց տվեց անցած խաղը, այս խաղը եւ ես շատ գոհ եմ իրանից։ Դուք էլ ասացիք, որ Ալաշկերտն արդեն 3 ամիս մեջ խաղում չի պատրում, ոչ ոքին էլ խաղում բանի Փյունիկի Ուրարտուի հետ, արդյոք սա այն Ալաշկերտն որին դուք եք ցանկանում տեսնել, թե դեռ ինչ-որ շտկելու տեղ կա, եթե այո, ապա որ կետեր եք ցանկանում ամուժանալ։ Միշտ էլ շտկելու տեղ կա, միշտ էլ ավելացնելու տեղ կա, այս թիմը էլ ավելի լավ ֆուտբոլ կարա խաղա ու խաղում է, խաղից խաղ բարելավում է, տեսնենք ունենք եւս 5-6 խաղ, ինձ թվում է թիմը բավականին լավ ֆուտբոլ է ցուցադրելու։ 10 հոգով խաղալու ժամանակ 81-րդ րոպեից հետո չանցալու խաղում եք 10 հոգով, այդ ժամանակ թիմի գործողությունները ինչպես գնահատեք, հաշվառելով որ հենց այդ պայծ Ուրարտուն սկսել գլոհների տեղատարանը։ Դե թիմը շատ նստեց, բայց կարծում եմ Ուրարտուն ստիպեց, հետո մեր փոխարինումները մի երկու հոգի լավ չմտան խաղի մեջ, այդտեղ զիջեցինք ինիցիատիվան, իրանք ունեին պահեր, բայց մեր դարպասապան շատ լավ խաղաց, փրկեց եւ խաղը տրամաբանական ավարտում ունեցավ։ Շնորհակալություն։